դասախոսեմ, բայց բա հաստրել են այն կետին, որ մարդը, մարդը չի կարողանում այլևս իր սահմաններում մնա։ Հիմա դուք ձեր բոլոր այս տեղեկատվությունները ովոր դրել ա, ես ամենը պատասխանատվությամբ եմ ասում, հասկանում եմ, մենք այլևս ամեն մեկը ճանապարհ չունենք, Նիկոլին պետք ա 10,000 կտոր անել, ոչ թե միասնաբար պետք ա դուրս ընտրել իրան, ոչ թե ինչ ընտրության մասին եք խոսում, ինչ ընտրություն, ինչ ընտրություն, Ամինյանը ո՞մ ա, որ այսօր պետք ա թեք, և նենց որ իրանց ինքնավս այսօր եկել էր, ավլում են ստեղ, երևի այսօր գալու ա ստեղ, միայն փորձվի ստեղ մտնի Ավինյանը, ես կասեմ հերիք է գավ, իրը հանձնում են, հասկանում եք, երեք զենքերը, երեք զանգել են բոլոր տղաներին, Լեռնային Ղարաբաղում ասում են բերեք զենքը հանձնեք, փոխանակ զենք բաժանեն հասարակ ժողովրդին և ինձ էլ զենք տան, ասում են զենքը հանձնեք, ինչի համար են հանձնում զենքերը, կարեք ինձ բացատրեք, ինչի համար են անում, Աղդամի ճանապարհը բացվա, որ այս կողմից ժողովուրդը դուրս գա, Սովամահ ժողովուրդը դուրս գա, պարոն Տեվանյան, հաստորեն մենք ռադիկալիզմի մրցույթի մեջ ենք մտել, քաղաքացիների մոտ բնականաբար բորբոքված վիճակը, ասում են ինչ եք ընտրության մասնակցել, չենք մասնակցում, որ Երևանի ավագ մանդատն էլ վերցնենք, մենք այս ընտրությանը մասնակցում ենք իշխանափոխություն իրականացնելու ծրագրով, եթե այլ խնդիր լինել, ես նույն պատգամավորական մանդատը կպայի, եթե մանդատի խնդիր լինել, տարբեր տեսակետներ կան, մտածում են առանց ընտրության անել, մենք մտածում ենք, որ ընտրությունները առիթ են հանրային մոբիլիզացիայի համար, բայց քաղաքացիների վրդովմունքն էլ հասկանում ենք, մարդիկ միաթային փրկված վիճակում են, դրա համար էլ ասում են ինչ է ընտրությունների մասնակցում, պետք է 10,000 կտոր անել այս իշխանություններին, ես կարծում եմ, որ մեր ճանապարհը անցնում խաղաղ իշխանափոխությունն է, սա է մեր մտածումը հիմնականում։